Գոհ եք խորհրդարանական ընտրությունների արդյունքներից, սպասելի էր նման արդյունքներ։ Իհարկե ոչ, որովհետև անարդարություն էր ամենուր։ Ամենտեղ բոլորն էլ տեսել են, նկատել են, որ անարդար է եղել։ Եթե արդար լիներ, թող մենք էլ համաձայն լինենք դրա հետ, բայց արդար չէր։ Ասել ենք, որ կեղծիքներ շատ ա եղել, եթե դա ճիշտ ա։ Ասենք հեռուստատեսությամբ, հեռախոսով, մտածում ենք արդար ընտրություններ կլիներ, ասում են, որ կեղծիքներ շատ ա եղել, եթե դա համապատասխանում ա իրականությանը։ Գոհ եմ։ Ընտրությունները ամբողջությամբ կեղծված է։ Կարող եմ միայն դա ասել։ Ժողովրդի սպասելիքները արդարացիորեն չիրականացան։ Սպասելի էր, ուղղակի ես երկրում չեմ ապրում, պատահաբար հայտնվել եմ ստեղ։ Ես ավելին էի սպասում, որ ավելի շատ կհավաքի Նիկոլը։ Գոհ չեմ, կեղծ էր, այդ ընտրությունները բոլորը կեղծ էր։ Դե սպասելի է, որ պետք է տենց էլ ավարտվեր։ Դե պետք է այս ընդդիմությունը մեծամասնություն կազմեր։ Թե չէ սրանք նորից նույն ձևով բեսպրիձել, ոնց որ ասում են, կոպիտ խոսքերով, բանով շարունակել են էլ իրանց այլանդակությունները ամեն բոլոր հետևանքներով հանդերձ։ Լավ չեղավ։ Ընտրության որոշակի ոչ լավ կազմակերպվածությամբ այդքան, այսինքն թերություններով, ընտրության ընթացքում որոշակի խախտումներ որ կային դրա համար։ Եթե այդ թերություններն էլ վերացվի, լավ կլինի։ Вообще գոհ չեմ։ Հա։ Չգիտեմ։ Երևի Ղարաբաղից եմ, դրանից է։ Ես Արցախից եմ։ Ուզում եմ, որ միասնություն լինի, համերաշխություն լինի, խաղաղություն լինի։ Ես ուզում եմ մեր ժողովուրդը ապրեն խաղաղ պայմաններում, երեխաները լինեն հայրենասեր, գիտակից, չգիտեմ, բոլորին լավ եմ ցանկանում։ Ես Ամերիկայի քաղաքացի լինելով 17 թվին գնացել եմ Ամերիկա, պատերազմի ժամանակ հետ եմ եկել, կնոջս հետ։ Ու երկիրը ավելի լավ ա եղել։ Մենք չենք ասում Ռուսիա հետ ինչ-որ կապերը խզենք, կարանք ընկերություն, բարեկամություն, առևտրային ամեն ինչ անենք։ Մենք ուզում ենք աշխարհի հետ շփվենք, վատ բան ա դա։ Իրանք որ աշխարհի հետ չունեն, այն ցեխի մեջ ընկել են, մեզ էլ հետն են ուզում քաշեն տանեն, ա տենց չի։ Ճիշտը ցավը տանեն, բոլորի հետ շփվելն ա։ Մենք ուզում ենք արդարություն լինի։ Ով կլինի, մեզ համար տարբերություն չկա։ Թող լավը լինի, ով կլինի, մեր հայ ժողովրդի համար։ Գերազանց գոհ եմ։ Ինչով, որ հետ չգնանք հետ, կա խաղաղությունը։ Շատ լավ, հիանալի։ Ոչ մի կեղծում չի եղել, ոչ մի բան չի եղել։ Ժողովուրդը իր սրտով, իր կամքով ընտրել է, ում ուզեցել է։